Նիհարեցնող մեծ շահգամը։ Պապը ցանեց մի շահգամ։ Ժամանակակից երեխաները լսելով այս հեքիաթը կմտածեն, թե այդ ինչ զարմանալի արտասովոր պտուղ էր աճեցրել իր բանջարանոցում հռչակավոր պապիկը։ Շահգամը շատ ժողովուրդների հեքիաթներում հանդես է եկել որպես գլխավոր հերոս։ Այս արմատապտուղը հնագույն ժամանակներից գնահատվել է շատ բարձր, ավելի քան 6000-ամյակ սննդի մեջ փոխարինել է հացին։ Շահգամը մեծ նշանակություն է ունեցել մարդկանց սննդի մեջ, մինչև կարտոֆիլի տարածվելը։ Շահգամով սնվում էին ոչ միայն գյուղացիները, պանդուխները, ռազմիկները, այլ նաև այն մատուցվում էր թագավորական սեղաններին։ Շահգամն ուտում էին խորոված, եփած, չոգեխաշած վիճակում, որպես լցոն կարկանդակների մեջ։ Դրանցից պատրաստում էին տարբեր կերակրատեսակներ՝ ոգելից խմիչք, կվաս։ Մատխաշ տերևները թթու էին դնում, ձմռանը դրանցից պատրաստում էին շահգամապուր և այլ ջրալի կերակրատեսակներ։ Շահգամը խաչածաղկավորների ընտանիքի վաղահաս խոնավասեր բավականաչափ ցրտադիմացկուն բույս է, որի ցանքից մինչև հասունացումն ընկած ժամանակամիջոցը տևում է 60-ից 75 օր, որակյալ շահգամ է ստացվում թեթև լավ մշակված բերի հողերում։ Հնագույն ժամանակներից սկսած մարդիկ գիտեին, որ շահգամը օգտակար է առողջությանը։ Ամասյացին գրել է, շահգամը լինում է բանջարանոցային և վայրի, ավելի օգտակար է բանջարանոցայինը, քացախի հետ միասին օգտագործելու դեպքում վերացնում է սոխի և սխտորի հոտը, պարբերաբար այն օգտագործողի տեսողությունը կսրվի, դրա սերմերը վերացնում են պեպենները, դրանից պատրաստված ջերմախյուսը կոգնի պլևրիտի դեպքում, եթե խորովեն և ուտեն, կոգնի կրծքի հիվանդությունների դեպքում։ Առատացնում է մայրական կաթը, շահգամը միզամուղ է, եթե քացախի հետ ուտեն, ախորժակը կբացի, շահգամի գինին տաքացնում է երիկամները և ավելացնում է սեռական կարողությունը։ Հում շահգամը պարունակում է մինչև 9% շաքար, վիտամին C-ի պարունակությամբ այն համարյա 2 անգամ գերազանցում է նարնջին, կիտրոնին, սպիտակագլուխ կաղամբին, ամսական բողկին, լոլիկին, ազնվամորուն և գետնամորուն։ Բացի ասկորբինաթթվից պարունակում է վիտամիններ B1, B2, B5, PP, ենթավիտամին A, հատկապես դեղին շաղգամը։ Պարունակում է կալիում, կալցիում, ֆոսֆոր, մագնեզիում, երկաթ, յոդ և այլ կարևոր մակրո և միկրո տարրեր։ Մանանեխային յուղերի շնորհիվ շահգամն ունի յուրահատուկ համ ու հոտ։ Շահգամի քիմիական բաղադրության նորագույն ուսումնասիրությունների շնորհիվ պարզվել է, որ բույսերի մեջ կան աթերոսկլերոզի բուժման համար կարևոր ստերին նյութ և հակաուռուցքային հատկություններ ունեցող ինդոլային նյութեր։ Բուժիչ հատկություններով շահգամը նման է բողկին և կաղամբազգիներին։ Ամերիկյան գիտնական Նորման Ուոքերը գրել է. «Շահգամի հյութը հրաշալի սնունդ է բոլոր նրանց համար, ովքեր տարապում են ոսկրային հյուսվածքների փխրունությամբ, այդ թվում նաև ատամների»։ Թարմ շահգամի հյութով, որը խառնում են մեղրի կամ եփած շաքարի հետ, բուժում են լնդախտը։ Շահգամի հյութը կամ եփուկը խմում են մրսածության պատճառով առաջացած հազը և խրպոտությունը վերացնելու համար։ Բուժական սննդի մեջ բժիշկները հում շահգամը նշանակում են փորկապության դեպքում։ Հակացուցված է երիկամների հիվանդության, ստամոքսի և աղիների բորբոքումների դեպքում։ 100 գրամ շահգամը պարունակում է ընդամենը 28 կիլոկալորիա։ Արմատապտուղը կշտացնում է, բայց չի գիրացնում։ Այդ է պատճառը, որ դիետոլոգները խորհուրդ են տալիս այն որպես ավելորդ քաշից ազատվելու միջոց։ Մշակել են նույնիսկ հատուկ սննդակարգ, քաշը նվազեցնելու համար պետք է հրաժարվել քաղցրավենիքից և յուրաքանչյուր անգամ սնվելուց առաջ պարտադիր է ուտել շահգամ, ընթացակարգը 1 ամիս։ Քաղցրեղենը փոխարինեք շահգամի ցուկատով։ Շահգամի կտրածած մանր կտորները շերտ առ շերտ շարեք ապակե տարայի մեջ, վրան լցրեք մեղր, շարունակեք մինչև տարան լցվի, ծածկեք կափարիչով, դրեք հովտեղ, 1 օր անց դրեք սառնարանի մեջ։ Լնդերի բորբոքում 1 ճաշի գդալ շահգամի մանրացրած տերևուկը 30 րոպե թրմեք 500 մլ եռացրած ջրում, քամեք, կատարեք ողողումներ։ Մրսածություն, հազ, կոկորդի ցավ։ Մանրացրեք և խառնեք 2 ճաշի գդալ արմատապտուղը 15 րոպե եփեք 200 մլ եռացրած ջրում, խմեք 50-ական մլ օրը 4 անգամ։ Հոդատապ։ Եփած շահգամի խյուսը տեղադրեք հիվանդ հատվածին, եփուկով կատարեք լոգանքներ։ Վատ ինքնազգացողություն, անքնություն։ Խառնեք շոգեխաշած շահգամի հյութը մեղրի հետ և խմեք քնելուց առաջ։ Բրոնխների ասթմա։ Թարմ արմատապտղից ստացված հյութը 5 րոպե եփեք ջրային բաղնիքի վրա, խմեք 1-ական ճաշի գդալ օրը 3-ից 5 անգամ։ Օգտակար է նաև լարինգիտի, մրսածության հետևանքով առաջացած ձայնի կորուստի, սրտխփոցի անքնության դեպքում։ Ցրտահարություն։ Աղացեք թարմ շաղկամը, խառնեք գոլացրած սագի յուղի հետ, հարեք, քսուկը պահեք սառնարանում։